Եթե հոսանքի թանկացման դեմ ցույցը լուսաբանող լրագրողներին ուժով լռեցրին, ապա մեզ փորձում են լռեցնել իրավական միջոցներով, ասում է «Ժողովուրդ» օրաթերթի խմբագիր Թագուհի Թովմասյանը։ Դատարանը պարտադրել է թերթին 1.783.000 դրամ վճարել գործարար Խաչիկ Խաչատրյանին, նրա պատիվն ու արժանապատվությունը վիրավորելու համար։ Այժմ թերթի միջոցները կալանքի տակ են։ «Ժողովրդի» խմբագիր Թագուհի Թովմասյանը պնդում է Երևանի թռչնաֆաբրիկայի սեփականատեր Խաչատրյանը հայհոյել է իրենց լրագրողին։ Ձայնագրությունն ունեն, որն էլ ներկայացրել են դատարանում։ Եվ ձայնագրության մեջ հստակ լսվում է, որ լրագրողը հարց է տալիս, ասում է հարգելի պարոն Խաչատրյան, ես ուզում եմ մի բան ճշտեմ, որպեսզի հրապարակեմ, ասում է հա գրում ես, դե ուրեմն գրի։ Եվ հայհոյանքներ, այսինքն նա ակնհայտ գիտեր, որ մենք հրապարակելու ենք իր խոսակցությունը։ Բայց դատարանը դա համարեց անձնական զրույց, մենք այդ դատը պարտվեցինք։ Թերթը գործարարի հետ դատական քաշքշուկների մեջ է դեռ 2012 թվականից։ Նախ «Ժողովուրդն» էր դատի տվել թռչնաֆաբրիկայի սեփականատիրոջը թղթակցին հայհոյելու համար, հետո այդ գործով պարտված գործարարն էր դատարան դիմել թերթի դեմ իրեն գործարար էլիտայի բացիլ անվանելու համար։ Միայն թե «Ժողովուրդը» մեծահարուստ գործարարից միայն ներողություն էր պահանջել, իսկ գործարարը մոտ 2 միլիոն դրամի փոխհատուցում։ Շատ արագ դատավճիռ է կայացվել, մենք նույնիսկ չենք հասցրել ոչ պաշտպանվենք, ոչ փաստաբան վարձենք, որպեսզի գնա մեր իրավունքները պաշտպանի դատարանում, շատ արագ սպոնտան ամեն ինչ եղավ, մենք էլ ստանում ենք վճիռը, որ մենք պարտվել ենք եւ պարտավոր ենք։ Պաշտոնյաների հետ պարբերաբար դատական քաշքշուկների մեջ հայտնվող հրապարակ օրաթերթի խմբագիր Արմինե Օհանյանը սա գնահատում է որպես խոսքի ազատության դեմ ուղղված քայլ։ Միևնույն ժամանակ Օհանյանը փաստում է, դատարանն անտեսել է 2011 թվականի սահմանադրական դատարանի որոշումը, որը պարտավորեցնում է վնասի փոխհատուցման հարցը որոշելիս հաշվի առնել պատասխանողի սահմանափակ միջոցները եւ չսահմանել անհամաչափ ծանր նյութական բեռ։ Այս տեսակ վճիռները եթե հասնեն Եվրոդատարան, դա հերթական խայտառակությունն է լինելու մեր երկրի համար, հերթական պարտությունն է լինելու եւ մեծ տուգանք է դրվելու պետության բյուջեի վրա։ Փորձագետների կարծիքով այս գործը համալրում է պաշտոնյաներն ընդդեմ լրատվամիջոցների գործերի շարքը։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը այս դեպքը թաքնված գրաքննություն է որակում։ Այս անգամ եւս մի փաստի ականատես ստանանք, երբ օբյեկտիվ քննադատությունը ընկալվում է որպես վիրավորանք եւ զրպարտություն եւ բիզնեսմենը կամ քաղաքական գործիչը տվյալ պարագայում իհարկե գործարարը փորձում է օգտագործել բոլոր իր հնարավորությունները, լծակները, օգտագործում է դատական արձանները լրատվամիջոցի նկատմամբ հաշվի հardar տեսնելու։ Հայաստանում դատական բոլոր ատյաններում այս գործով պարտված լրատվամիջոցը այժմ քննարկում է Ստրասբուրգյան դատարան դիմելու հարցը։